bu yer bize böyle bir eski partner müddet şart olan bazen de geçmiş olmalı. Arrikez narar uçunu yapan da pek öyle tesak varken de merkez direkt takar hakkım var adı man kalan ama hangi bu tesak varken de jöptadu vasıcı araçlar kan şey görsen kan da şimdi kısmı tepki rakım fark edip diye görsen kan da çünkü meş Janavası infekten boranı bu etapın bir Janavası diye bir daha var mı var mı? İnan dikumlere daha araçı Tesak şakımlarına Dizrak Natsan Meş profesyonel anvarsiye. İma es patlığım en iş mesleklerin etap Amsi Tasnı Veci ve Esamsta Tasnı Veci Sefemeli Şuna tanısı bahsedeyim bu insan var. Yedi bir düşünmek nahur tankam Karenler, Karen İspilyan diye gösterim önümüzde Patmelot ve Koreya ve Samsun bu hiç aşağıdan nereye karşı Katar'ı kristografiye dönemek var mı? Kristografiye de Patmelot. Yer, Ejamına gerak yok nereye ne gel? Burun bu, meset hafızadırıkları mesela. Et հարցազրույցների արդյունքում հաստորեն մեր մասին իմացան, տեղեկացան եւ պարզվեց հենց այդ նպատակություններ, որ այսպես ասեմ, արդյունքներ այդ օրը այդ պահին լինել են մարդկանց հետ եւ նրանք ինչ որտեղ կարգավորում էին նաեւ գրավի հող մարդկանց ցուցակը եւ Կարենին հաստորեն ասեցին այդ մասին. Իհարկե, երբ որ Կարենին զանգեց, ասեց ասեց սա հուշ գաղենի ինչ եք կարտում ինչի համար, որովհետև միջոցառումը պետք լիներ Ղարաբաղում, եւ այնտեղ պետք հայտնում էին մարդիկ, որոնք որ բացառիկ մարդիկ են տեզրակնացության մեջ, եւ բնականաբար սպասում էին Ադրբեջանի շատ ոչ ադեկտուալ ռեակցիա եւ չցանկանալով այդ մարդկանց համար ինչ-որ անախորժություններ լինեն, դրա համար ասում են այս մասին ոչինչ չենք խոսում եւ հրավիրողների թիվն էլ շատ սահմանափակ էր։ Բայց ես ուրախ եմ, որ իմանալով մեզ որպես իդրագիտական կրթության միակ կենտրոնը Հայաստանում, ես նկատում եմ ոչ միայն նախագիծությունը, այլև իդրագիտությունն էլ ամեն ինչ իրար է, ապա նրանք այնքան գնահատեցին, որ հրավիրեցին մեզ, բայց շատ ծուխ քանակ տրամադրեցին հնարավորություն հրավիրատով ձերով էր ամեն ինչը, ուրեմն Կարինը, պաստորեն հաջորդը ես, և մեկ էլ հրավիրվեց մեր էլի խմբակի շրջանավարտ Հայկ Մարտիրոսյան, որը նույնպես այդ ամեն ինչից տեղյակ չէր, չգիտեր ով է այդ իդրագնացներին այնտեղից բերել, հետո պարզվեց, որ դա արդեն, որ մենք պիտի շարժվենք այն Ղարաբաղ, արդեն պարզվեց, որ վերողը հենց իր գերին է, այսինքն Աստակեն Գարին Իսրայելյանը, եւ ժամանակի, որի հետ ես ես աշխատել եմ Բյուրականով, շատ կար ժամանակ, այնպես որ ստացվեց, որ միաժեքորեն որոշվեց այդ ցուցակ ողքեր պիտի գնա, հատկապես որ մենք հույս ունենք, որ հենց հայտի մեքենայով կգնա, հետո դա չստացվեց, մենք կարծիքով գնացինք, բայց դա կարևոր չէ։ Եվ կարևոր է, որ մեր մասնակիցները բոլորը կարողանան այդ տեսակ հաշվի առել նաև նման հանգամանքներում, ինչպես է միանգամից պետք գալիս, շփվել անգլերեն այդ մարդկանց հետ, համապատասխան կոնտակտներ ձեռք բերել, ինչ-որ շնորհավորություններ, չգիտեմ, շփվել, կապեր ստեղծել, եւ այդ առումով իհարկե եւ Կարենը եւ ես այդտեղ ընդդիմ չունենք, այդ առումով ես կարծում եմ մինիմալ քանակ մարդկանց ճիշտ ընտրվեց, որպեսզի գնան մասնակցեն։ Ես պատմեմ մեր շրջակայությունը, հաղթում ասեմ, որ դա իմ առաջին այցն էր Ղարաբաղ, ես դարապես Արցախում չէի եղել, և ակնկալում են նաև այդ տեսակետից հետաքրքիր բարոյություններ։ Ճանապարհին ես արդեն ասում էի, որ երբեք մենք գնում ենք հենց մի
առաքելության, որ հաստատ ամբողջությամբ հիշելու են այդ հանդիպումները, այդ օրերը, եւ իհարկե այդպես էլ եղավ։ Ճանապարհը տևեց 6 ժամ, որը շատ հոգնեցիչ է քնային նստած, բայց մենք դեռ ինչ ենք գնում եւ այդ զոհաբերությանը միանգամայն պատրաստ ենք։ Եկան հասան վերջապես Շուշի, այդ տեսնում եք հազարաչիթոցի գերեզին Շուշի այրը։ Եվ արդեն սպասում էին, որ հեսա մենք պիտի հանդիպենք այդ մարդկանց հետ։ Մեզ ասել են, ես ասել էի, որ խմբակցությանը ասել էի, որ ես ուզում եմ առանձին ինտերվյու վերցնել մեր ակումբի համար այդ տեղակատարներից, ոչ թե այն ինչ որ իրանք որ պատասխում են միջոցառումներ են պարլամենտի շենքում եւ այլն, այլ առանձին մեր խմբակի համար։ Եվ ինչու, որովհետեւ ասեցին, այնտեղ լինելու են կիսա քաղաքական, կիսա չգիտեմ, ինչ-որ էմոցիոնալ տիպի տարբեր տեսակի հարցեր, բայց ավելի քիչ տեխնիկական, եւ մյուս կողմից ես ուզենայի ապել այդ մարդկանց մեր մասին ներկայանալ եւ այլն։ Այդ բանը վերջ-վերջո տեղ ունեցավ, բայց շատ դժվար մեզ ջանքերով, մեզ ասել են ավել լավ է դալիտի մինչև այսպես ասած գիտական կոնֆերանսը, բայց այնպես ստացվեց, որ նրան շատ ուշացան, այսինքն, երբ որ մենք եկան, արդեն այս գլխավոր հրապարակը Ստեփանակերտի, որտեղ մենք տեսնում ենք այս գմբեթով հենց պարլամենտի շենքը և նրան տեղով Արմենիան հյուրանոցը, որտեղ պիտի ավորեին հյուրերին, մենք տեսանք, որ մենք ամեն ինչ շուտ ենք։ Հա, հարկիրան։ Հա, հետ։ Նա, ունեմ ասեմ, որ շատերը ես երեկ ասեմ, թե չի տապետ է ներկոց բաղում է, թե չի տապետ է մանդերը, թե ես բիզնես սովորի կամ, ծանգը որ ունեք է, ուսինց է տանելու չի, բայց մեկա։ Եթե ես մի բան եմ ասկացեին գործից, եթե սերը կա, դրկա զբաղվել դրանում։ Եվ ճանապարհները ինչպես մարդիկ ինչպես որ քեզ օգնեն, աջակցեն և ուսուցիչ լինեն և հնարավորությունները կարգեն։ Եթե ինչ-որ մեկին պետք է աջակցություն, մենք լավ ենք ապրել երկրային մտքային կապի միջոցները, ավելի լավ են համակրել, դուք ունեք դրել այս ներքին շուրջ են նայել։ Ինչո՞ւ կարող եմ աջակցեմ, կարող որտա, թե ինչու որ կարելի փորձել գնալ, եթե մեր ձեզ կտրողը։ Այս ուզում էի ասել, որ հետ ինչ որ Տիգրանը ցույց է տալիս, դրանց կատոյին ինտերնետից է ցույց տալիս, կարծում հնարավոր կլինի այդ լինքերը գցել Facebook-ում, մեր Հայաս Facebook-ային page-ում, որտեղ դուք կարողանաք ինքներդ այդ նայել եւ ինչ ուզենաք, բանամասը նայել, ինչ ուզենաք շուտացել, ինքներդ կարող եք այդ ամեն ինչը նայել, ինչ որ միգրացիա չէ կա։ Եթե ինչ որ ասեք, դուք դա դասած ասեք, որտեղ դուք բոլորը չէ, շատ եք դուք բոլորը փոքր եք։ Ապոսը նա բարձրացեց հարաշտ։ Դա։ Հա, ես ու կարող ունեմ միշտ նամակով կարող եք Առաջինը մեզ դիմավորեցին պաստորեն այդ խմբագրության գլխավոր խմբագիրը Սաշա Սերյանյանը և Արցախի շրջան ինքնության նախարարը, և մենք այստեղ շրջանում այդ Արմենիա հյուրանոցին նստած սպասում ենք, թե երբ ենք գալու։
Բարբերաբար հարցնում եմ։ Ասացի ծախից երեքս եմ արի հա։ Ուրեմն բարբերաբար զանգում հարցնում եմ որտեղ ասակ, ասում են գիտեմ դատելում են կամ որ վիրաբում են դեր ու դատելում են բոլորը ցույց տալով դերակատարներին վերում են հետո զորացարը շուշի եւ այլն միջև եկան հասան արդեն մտնեց եւ սա արդեն հաջորդ օրն է հաջորդ օրը առավոտյան հաստորեն արդեն անիմաստ է շատ մտած էին որ մենք ինչ որ հանդիպում ունենային խոսեին իրենց հետ եւ միայն երեկոյան մենք ծստեցինք ընդրի կարեցինք միասին հաստորեն մենք մտանք ներ շրջանի մեջ որ իրենց հետ շփվում ենք այսինքն ես էի կարելի եւ Հայկի հետ Սաբիթե Սեյրանյան նախարարը թարգմանիչը, սինխրոն թարգմանիչը, որ այդ ժամանակ է հետո էր պիտի անդասողներ թարգմաներով դիվոցին կարողանեն հասկանալ եւ բյուրականի աշխատանի տնօրենը փոխտնօրենի հետ միասին ընդեր ժամանել է իսկ դիզագնացները մեկը չափ ձյուտն էր Ապոլոն 16-ի ուստային մոդուլի փոխադրում, որ անձամբ չէ, այսպես ասեմ, որ անձամբ ղեկավարել է վայրեջքը ռուսի վրա Ապոլոն 16-ի եւ Ջոն Յանգի հետ միասին դուրս էին եկել մակերևույթ այդ դաշնակցի իրականացնելու։ Մյուսը այնուտեսնում է այդ նախագահությունում նստած, դա ամենավերջում դա Կլոդ Նիկոլյեն է, որը պաստորեն 4-3 եմ իզրական կատարել, 4-ն էլ շատլով, որոնցից երկուսը վերաբերվում է ճոպանով արբանյակային համակարգերի, այսինքն համակարգերի տեղադրում եզերքում, որպեսզի օգտվեն այդ ձգվածությունից նրա դիրքի կայունացման համար, հետաքրքիր դրանք էքսպերիմենտներ են ապագա կառավարության համար, եւ երկուսը մեզ բոլորիս հայտնի Հաբլ ուղեծրային աստղադիտակի սպասարկման դաներն են, սպասարկման թռիչքներն են։ Ինչպես գիտենք, երբ որ Հաբլը թռավ, պարզվեց, որ ցալ է տեղի ունեցել։ Այսինքն այն հաշվարկման համակարգը, սկիզբը, որտեղից հաշված այդ ամբողջ մակերևույթը, նրա մշակումը վերահսկվում է, սխալ էր, այդ սխալ էր ընտրված։ Եվ մակերևույթը ստացվել է սխալ հայելով, ու քանի որ ստուգումներն էլ նույն հին բազայի ձեռներով էին արել, չէին հայտնաբերել, որ դրա մեջ սխալ կա։ Եվ եզեր դուրս գալուց հետո առաջին նկարները հանելուց հետո պարզվեց, որ պատկերները ստացվում են բշուշով, այսինքն իծնե հավը աստղատիտակ ու կատարակ ուներ կարելի ասել եւ լավ չէ տեսնում եւ հենց հետաքրքիրն է որ Կլոդ Նիկոլե մասնակցել են առաջին սպասարկման քրիշտին հավը եւ երրորդ առաջինը փաստորեն հենց այն առաքելությունն է որ դրվի համապատասխան օպտիկական համակարգ քանի որ գիտեն սխալ լինչումներ ու ապա ուղղել են գիտեն ինչպես օպտիկական համակարգով պիտի արվի։ Դրվեց օպտիկական համակարգ, որը թույլ տվեց ուղեր եւ պատկերները արդեն նորմալ ստացվեցին։ Այսինքն նա այն մարդկանցից է, որը տեսողություն տվեց այդ հայտի աշխատանքին, որի շնորհիվ մեր պատկերացումները ընդհանրապես տեսերքի մասին էապես ընդլայնվել են։ Ուրեմն կոնֆերանսը, գիտական կոնֆերանսը նվիրված էր Նիլ Արմսթրոնգի հիշատակին։ Օգոստոսի 25-ին այս տարվա նա մահացավ, որ նա առաջինն էր, որը հոգ էր դրել լուսնի վրա, եւ նրա հիշատակին այդ կոնֆերանսը իրականացվեց։ Երեք զեկուցում էր նախատեսված, ինչպես նախատեսված էր այնպես էր իրականացած, մեկը առաջինը Գարիկ Սիրադարյանի եզրույթն ունեցած, երկրորդը Կլոդ Նիկոլեն եւ վերջում Չարլզ Ձուկը իր ծուսային դասարանների մասին։ Դահլիճը ընտրված էր պարլամենտի շենքերը մի բաց պատճառով, որ դա միակ, որտեղ դյուրեր կա, շատերը ուզենային, եւ լավ կներ, որ ավելի լայն շրջանում լիներ, ես
Ստեղ տեղը բավական սահմանափակ է, որի պատճառով է մենք այդ ավելի բանի չկարողաց ընդանել, բայց այն պատճառը նաև տեխնիկական պատճառ է, որ դա այսի դավիճ է, որտեղ հնարավոր է առանձին քցիկում նստած սինխրոն թարգմանիչը ականջակալներով լսել այն ինչ ասվում է, եւ հայերեն եւ անգլերեն, եւ մյուս լեզվի թարգմաններ, այսինքն հայերենից անգլերեն կամ անգլերենից հայերեն, որպեսզի բոլորին հասկանալի լինի։ Եվ այդ տեխնիկայով կհավելված էր միայն այդ դահլիճը, դրա համար մենք այդտեղ ենք անցկացնում կոնֆերանսը։ Այստեղ տեսնում ենք ճարտ Ջուկինի կնոջ հետ է ժամանել, կողքին նստված է երկրորդ կինը, և ինքը սկզբում այստեղ դահլիճում է նստած, նոր Նիկոլայից հետո պետք է ինքը ունենար։ Գարիկը սկսեցի ելույթը, նրա ելույթը վերաբերում էր արտարեկանային մոլորակներին և կյանքի որոնման հարցերին տեսերքում, արտարեկանային ասելով նկատում ենք այն մոլորակները, որոնք այլ աստղերի հետ են կապված կամ նույնիսկ կապված չեն, միջազգային տարածություն ունեն։ Այսինքն մեր արտարեկանային համակարգից դուրս մոլորակներին են ներառված։ Եվ ինքը արդեն ասում էր ծծող արդյունքներ, թե ընկած ժամանակում վերջին տարիներին տեխնիկայի զարգացման շնորհիվ, մեթոդիկան հիմնականում դա հայտնի է, բայց տեխնիկայի զարգացման շնորհիվ ինչ հսկայական թռիչքի հաջողվել անել գտնելու համար մեզ տվող այդպիսի մոլորակներ, արդեն ընդդուք մինչև այնպիսի մոլորակներ, որոնք համարյա երկրորդ փոքր են, և նույնիսկ այդ թույլ լուսավորությունը կամ քիչ մակերեսը, որով դա ծածկում է, ասենք թե աստիկրիսը, և այլն հնարավոր է լինում գրանցել դրանց առկայությունը ուրիշ աստիկրիսով, և նույնիսկ դրանց մթնոլորտի առկայությունը, և նույնիսկ այդ մթնոլորտի ճուրք չափով բաղադրությունը հասկանալու համար, թե ինչ աշխարհ է այնտեղ, և ինչքանով է հավարական կյանքի առաջացումը կամ լուրությունը։ Այսա գլոբ Նիկոլեն հատուրեն հաջորդ զեկուցողն է, որը առաջին բանը վրացեց, ասեց իմ ծառայությունները իզրայելական մեջ համատած այդ, ասենք, Armstrong-ի հետ, այսպեկուս ջուրքի արածը, այսին նրան կողքերտի վրա է ինչ եվ այլն, ասեց շատ համեստ է, չափազանց համեստ, ու ասեց, որ հիմնականը այդ երկու թռիչքները Հավլի սպասարկման, որտեղ հավատացեք դա նույնպես բարդ խնդիր է, որ դա ցածր երկրամետր ուղեցիր չէ, ասենք 200 կիլոմետր, 300 կիլոմետր դրանք նորմալ ուղեցեր են, ասենք ուղեցականների համար, տեզրանավերի համար բարդությունները, բայց արդեն 500 կիլոմետր և ավելի դրանք բարդ ուղեցրեր են, և որպեսի Հաբլը կարողանա Հաբլին շատ չհանգարի, երկրի այդ մեծ սկավառակը ծածկելը երկնակամարի և այլը, այնպես է արված, որ Հաբլը ավելի բարձր ուղեցրում լինի, և ինքը կարողանա ավելի մեծ էքսպոզիցիաներով, ավելի մեծ ժամապահով նկարահանումներ անել, դրա պատճառով Հաբլը բարձր ուղեցրին դա է, և դա ըստ էության ամենաբարձր ուղեցրին է, ուր հասել է շատը իր թռիչքների ընթացքում։ Եվ այդպեսի բարդության վրա կատարել լուրջ ինժեներական նորոգման կամ վերակառուցման աշխատանքներ բաց տիեզերքում, դուրս գալով բաց տիեզերքում աշխատելով այնտեղ համարյակրույթ ժամ, դա ուղղակի հերոսություն է, դա շատ դժվար բան է։ Տիեզերակներ, օրինակ, որքային պատմում էին, որ այդ սկաֆանդրի մեջ լծված օդը, այնպես է քուչիկի պես քուչում սկաֆանդրը, որ երբ որ դու ուզում ես ձեռնոցի մեջ մատները լծալել, ինքը նորից ուզում ես քչվել, դու ուշ պետք է գործադրել ես, որպեսզի կարողանաս այդ ամեն ինչ անել։ Իհարկե հիմա կանայագործված է, բայց այն ժամանակ ասում որ վերադառնում էինք այդ թռիչքից, դուրս էին գալիս բազմազան երկրներից էին գալիս, մեր մատերը կապված էին լինում Եվրոպայի հետաքրքիր աշխարհին, ուշ պետքա գործադրվել այդ ամեն ինչ անելու համար, դա շատ բարդ խնդիր է, ամշնության մեջ։
Ամեն հարցը ուղղակի բարձրությունը դեռ ինչ կապ ունի։ Ինչ է բարձրության ապա ֆիզիկալի ինչ է։ Ասեմ ինչ կապ ունի։ Նա ռադիացիա ֆոնը բարձր ուղղակի վրա ավելի բարձր։ Ամեն դեպքում ինչքան որ մոդելը ընկերքին, այնքան էլի մաքսական դաշտը ավելի է հասցնում ծերելու իգոմ տանեն այդ դիսկարված մասնիկները, որ գալիս են դեզերտից։ Երկրորդ դա հոգեբանական խնդիր ունի։ Ես հիշում եմ, թե ինչպես է Ռոմանենկոն պատմում, առաջին անգամ, երբ որ ինքը այդ անցախտից մինչև գոտկատերը դուրս եկավ ու նայեց երկրին, իսկ դա մոտավորապես 200 կիլոմետր բարձրանալու էր, նա ուղղակի սարսափից ասել էր, Աստված իմ ես ինչ բարձրություն, այսինքն որտեղ դու կարծես, թե դիտվում ես անդման պրոցեսում, անդրանության վիճակը։ Ուրիշ առումով չէ, իհարկե ուրիշ առումով ես բարձրություն չեմ տեսնում, եթե հատկապես որ իրենց զբաղված են իրենց աշխատանքով, պիտի իրենց համար տարբերություն չի լինի երկիր հեռու է թեմոտիկ։ Բայց նույնիսկ լուսնային, լուսնի վրա իջացած ազգագնացները ասում էին, երբ որ իրենք նայում էին լուսնից երկրի վրա, այդ հեռավորությունը զգալով, տեսնելով, թե ինչքան փոքրացած է երկիրը, դա արդեն բավական է որոշակի բախ առաջացնելու, դա բնական հոգեբանական ռեակցիա է մարդու կողմից։ Իսկ բախը դա բարձրացնում է ֆարմասիի վերլուծելը, մտածելը եւ մի խոսքով դա ինչ որ առնում իհարկե հերոսություն է։ Եվ նա պատմեց դիտակի մասին, հակոդաստակի մասին, թե ինչ կարևոր ներդրում ուներ այդ դիտակը ազգայնության համար, եվ ինքը հասկանում էր, թե ինչ կարևոր է իր ազգայնությունը որպես հաջողության ավարտի։ Իսկ Կլոդ Նիկոլեն առաջին հերթին տիեզերագնացել, որը ձեռք էր բերել համապատասխան։ Ոչ, Կլոդ Նիկոլեն մասնագիտության աստղագետ է, բայց ինքը նաև դարձել էր օդաչու, տիեզերագնաց, որպեսզի և իրան ներգրավել էին հենց այդ առումով, որ ինքը շրջակով նաև աստղագիտություն է, ձեր հասկանալու չգիտեմ, որպեսզի իրան համար գոնե հասկանալու խնդրի իմաստը, կարևորությունը եւ այլն, չնայած գործը մաքուր ինժեներական գործ է, որ ինքը պետք է աներ։ Եվ բավական մեծ է ինքը հավելածվածքը Շաթլի համար, ու պատկերացրեք նաեւ աշխատելը նույնպես դժվար է, պաստորեն պետք է այս մանիպուլյատորը, որ դուք տեսնում եք, հավլից, հավլի դերնատար մասի դուրս եկող, պետք է ֆիքսել այնպես, որ եւ տիեզերագնացները նրանք կծված ունեն և համապատասխանը, և որ նրանք հանկարծ չկոպեն հեռանան, դա էլ է պատմում, ինչպես են իրենք թելով կապված եղել, ճոպարում կապված եղել այդ ամեն ինչի, և նաև ոտքերով են կապվում, որպեսզի հնարան ունենան կարողանան հեշտությամբ, որտեղ դու ուզում ես մի բան պտտես, դու ես պտտում տիեզերում, ուզում ես մի բան դրես, դու ես հեռվում, այդ դրա համար է հնարանները պետք է Եվ նա դիտաշխատանք հավելությամբ կատարելի, այնպես որ դա շատ մեծ նշանակություն էր հավելի հետաքրքիր կյանքի հարց։ Հետո մեզ տարան, այսպես ասած, ճաշկերուստի։ Ճանապարհին ես արդեն գործում էի զրույցներ ունենալ Չարլզ Դյուկի հետ, որովհետև միայն այն պայմաններում, երբ որ իրենք զգան, որ իրենց հետ խոսում են մասնագետներ, այդ պայմաններում իրոք կարելի են հասնել այդ կտրանքի բավարարմանը, որպեսի առանձին տային հարցազրույց վերցնի։ Արդեն իսկ այդ Լոտ Նիկոլեի ելույթի ժամանակ մեր Հայկ Պարտիրոսյան մեկնացավ և հարց տվեց, ասեց ինչու հնարավոր չի, որ տեզերքում, երբ որ արդեն շատ մեծ դիտակներ կառուցվեն, այնպես լինի, որ հնարավոր չի լինի միանգամից ամբողջական հավաքած թրծնել ու տանող հրդերով դեպի տիեզեր, այնպես լինի, որ դրանք ինչ-որ մոդուլներից կառուցված ունեն, ավելի հարմար, որոնք կարելի է ուղղակի առանձին անել, հետո վերել գցել և ստանալ այդ մեծ աստղադիտակը, մեծ համակարգը։ Մենք գիտենք, որ հիմա ներկայումս երկրի վրա աստղագիտության մեջ կիրառվում են բազմ հայերի աստղադիտակներ, հենց թեկուզ այդ եմ ասում, այսինքն մի քանի աստղադիտակներ թռնեն, գան իրար կպնեն և
կարողանան միասին գործել որպես մեկ օպտիկական համակարգ, մեկ աշխատանք ավելի մեծ հարյուր։ Այդ բոլորը կարելի է իհարկե լավ գաղափարը հենց ինքը Նիկոլեն ասել, դա հետաքրքիր գաղափար է, կարելի է մտածել այդ ուղղությամբ եւ այլն, բայց ասեց շատ խոսեց, դեռ սկսեց վիբրացիաներից խոսել, որ վիբրացիաները դժվարացնեն եւ այլն, դրա աշխատանքը ցածր ուղեցիրը դրչի տա, որտեղ հայկը կապել դա միջազգային ուղեցականի, այսինքն ուղեցականը օգտագործել որպես բազա այդ կծման աշխատանքները, կառուցման աշխատանքները կատարելու համար։ Ասեց ցածր ուղեցիրը հարմարջի երկիրը քանգարի եւ այլն, հայկը շնորհակալություն հայտնեց նստեց, բայց ես որոշեցի, որ մոտենամ ինչումից առատ, հենց որ ինչում եմ դա, եւ կասեմ, թե ինչու է գաղափարը իսկապես նոր գաղափար է, որովհետեւ այդպես էլ ասեցի, մոտեցա, ասեցի ցածր ուղեցիրը իհարկե հարմար չի, բայց կառուցելուց հետո ուղեցրում կարելի թե ապոխել ավելի բարձր ուղեցիր, դե ասեց, հա, իհարկե դա լավ գաղափար, բայց պետք է շարժիչներ աշխատացնել, իսկ որ մենք գրում ենք, ինքը շատ նուր համակարգ է, ունարից հիմա դրա վիբրացիաները չկուտները եւ այլն կարող է վնասվի, ասեցի այս դրա համար թույլ շարժիչներ են պետք, ասեց, հա, ճիշտ է, յուրային շարժիչներով կարելի է, որոնք ամիսների ընթացքում շատ դանդաղ, շատ թույլ ուժերով, շատ փոքր արագացումներով կարող են այդ բանը անել, առանց վնասելու այդ կառուցվածքը։ Այդ մի խոսքով համաձայնվեց, որ դա իրագործելի լավ գաղափար է։ Արդեն դեռ ինչ-որ վստահություն առաջացավ, որտեղ մյուսները իսկապես ոչ տեխնիկական հարցեր էին տալիս, նույնիսկ մեկը գտնվեց, որ այնտեղ յուտին հարցնում էր, թե իսկապես այդպես է, որ մյուսների վրա ժամանակ այլ կերպ է հոսում, երկրի վրա այլ կերպ, Հայկին Հարությունյան իմ կողքը տնորելը գրականի ականջիս ասեց երևի մի Մյունխաուզենի ֆիլմ է հիշել, որտեղ այդպես է ասում։ Ուրեմն, այդ առումով ապեն է շփումները որոշ իմ ստեղծեցին։ Եվ արդեն իսկ նախորդ օրը մի քիչ ժամանակ Արկ Իսրայելյան ներկայացրեց մեր տիեզերագիտական ակումբը, Չարլզ Բյուտին և Նիկոլեին պատմեց այդ ամեն ինչը, և ասեցի ես էլ, որ այդ իմ աշակերտներն են եկել, բայց ես նաև անթակույտ ցուցաբերությամբ ասում եմ, որ ես վարպետականի տնօրենին ասեցի, որ ես տեղ եկել եմ նրա համար ժամանակ ընկալ, իմ ներկայ ծվելը, ասեցի ես տեղ եկել եմ, ոչ թե ես եմ եկել իմ աշակերտներին բերել, իմ այլ իմ աշակերտներն են ինձ բերել, որտեղ առաջին լրագրողները դիմել էին Կարենին, ասել են, որ ինքը մասնակցի։ Նրանց այստեղ մենք բանն էինք քննարկում Կլոդ Նիկոլեի հետ, Համզի հետ կապված, մի հարց էր մեզ մոտ առաջացել, թե արդյոք եթե հանկարծ պարզվեր, որ շատ դժվար է վերևում պետքի բերել Համզը, արդյոք դիտարկվել է ինչ-որ տարբերակներ, շատ լավ իջեցնել նրան երկիր, որը փաստորեն շատ ու նախատեսված էր այս բանի համար, այսինքն շատ ու ունակ էր դա անելու, և պարզվեց, որ նրանք այդ տարբերակը շատ երրորդական էր, ասում է սկզնականը հայերին ինչ-որ նման բան ենթադրում էին, բայց հետո ըստ իր պատասխանի, որ կարող ես կարողացա հետևություններ անել, պարզվեց, որ այդ ամբողջ օպերացիան իջեցնելու և բարձրացնելու այնքան կվնասեր այդ ապարատին, որ ավելի լավ էր հենց տեղում մնալ այն վիճակում, ոնց որ կար, հետո ինքը ինչ-որ մանրամասներով պատմում էր, թե իրանք ոնց էին նորոգումը կատարում։ Պարզվեց, որ շատ-շատ բարդ պրոցես է եղել, և այդ նորոգման համար իրանք նույնիսկ ստիպված են եղել ինչ-որ դետալներ նորոգել, որ ի սկզբանե չեր էլ ենթադրվում, որ դա երբեքից է պիտի բացվի, այսինքն որոշակի դետալներ են եղել, որոնք որ ամրացված էին խաբուլի վրա, ոնց որ զմրսած լինեին, և իրանք նաև այդ խնդիրն են ունեցել, թե ինչպես այդ բաները բացեն, որտեղ դա սովորական, ասենք շուրջ գայքաչի էլի, որ ինձ քանդես, ստեղծվել են հատուկ գործիքներ այդ աշխատանքի համար, իրանք լավականին երկար ժամանակ ջրի տակ փորձել են կատարել, նորոգումներ կատարել ինչ-որ նմանատիպ բաներում, նմանատիպ պայմաններում, դրանից հետո նոր բարձրացել են վերև, սկսել են աշխատել,
առանց վստահություն ունենալու, որ դա կհաջողվի։ Այսինքն այդ առաջին միսիան, երբ որ իրենք անում էին, ոչ ոք վստահ չէր եթեից է, որ դա հնարավոր է անել։ Շատ լավ պատրաստված էին ու փաստորեն ստացվեց։ Մենք էլ օգտվեցինք դրա արդյունքներից, ապա մեզ բավականին մեծ գիտական ինֆորմացիա տվեց։ Հայտնել ընդեղ, լավ, արդեն ճաշկերտի ժամանակ ուրիշ հարցնի բարձացրեց, բանի մասին է ինձ մոտեցավ նաև կինը Չարությունին և շատ գողնակության պարտայատել, գողնակություն արտայատել մասին, ինչալավ որ պարտանություն ուսինք, որ ամեն շատ պարս շատ հասկանան մի վայլը։ Եվ որ ես կերի խոսեցի մեր մասին, աշակությությանով հատորեն պատում է ճար ջուկի գիտարշավի մասին, դեպի լուսին տրիչի մասին, ամբողջ կավարակը դրան է նրիված, բացուն դոպե, և բավական հետարքիր կատվեր կան, որոնք որ շատ հաճախ է, որ մենք նարիմ ենք է տեսակ ֆիլմերը, մենք որպեսի երեխեքը կարտոնան նաև այդ ամբողջ ֆիլմը տեսնել պատկերացնել։ Իհարկե տնօրենի հետ էլ Ամստերդամի տնօրենը տեսնել եք և կոմ տնօրենը, նրանց հետ էլ հետարքի զրույցներ եղան, այնտեղ տեսնում եք Ամստերդամի տնօրենը և կողքից Գրիգորի Իչյանը այդ սինխրոն թարգմանիչը։ Եվ ճապես գործը հասավ գարիտին, նրանք շատ սեր գրաֆիկով էին եկել և հնարավոր չէ ուղակի խծկվել ես գրաֆիկի մեջ։ Իմ մտքում զա է պտտքում, ինչպես ենք անելու, որպես ես ինտերվյուր ինչ-որտեղ հաջողացնենք։ Եվ ես հետարքիրը նաև հենց իրենց տիեզյակնասների զրույթները, նրանք իրենք տեստեր էին հանդիպել, գլոն Նիկոլեն ներկայացնում էր եվրոպական տիեզյական բարդությունը, իսկ բանը նրանքը նասա։ Եվ նրանք մեկը մյուսին իրենց պրոֆեսիոնալ իրենց այն ինստրուկթյանները, որ ենք տվել է գյուսնի վրա մանգալով արմով, ասում են դուք ինչպես է պանգալի, որնակ ասենք մակերելութի վրա ինչ-որ կանգորդուկովական ուսունքի կոգրեք երկու հոտով եսպես նապաստակի նման հոգով պանելով հարմար է այս դիկ, այսինք են մի աջ ոտկը առաջ, ձախ ոտկը հետ, ներկություն եք, իչ ներկում, բարձանալու դեպքում այդ երկու ոտկերը միասին ոտկով պանելով, իսկ իչնելու դեպքում այդ ձևով ու եթե երկու ոտկով միաժամանակ կողքից, որ լսում ես, հետարքին մանրամասներ ես իմանում, որ երբ հետ ոչ մի տեղ, ոչ մի ինտերնետում կամ գրականության մեջ գրված չեր լինում։ Ընդմիջումից հետո դուք ստեղ ծեսում եք աշխողմով ազգային ժողով Հոս գնատ Ամստրոնգի մասին և նա հետարքի բան ասենց, որ ես չեի լսել ու դա լսելուց հետո բավական զուգայարվեր ամցան իմ մոտ, ասենց գագարին է կերպարի հետ, որովհետև նայլ էր առաջինը և ասենց, որ շատ ծայահեղ համեստ մարդ
օրինակ վերեց, որ ասեց բոլորս, ոնց որ ասած կարգներ այդպես ունեն այդ ասեղնագործած այդ բաները, կլոր նշանները լաստայի, վրան ասեղնագործված են այդ աստվագնացի ազգամունը, ամնազգամունը, և իրենք սկսի ունենային իրենց համազգեստի վրա այդ նշանը։ Բայց ասում ավ մի մարդ գտնվեց, որ այդպես են ասեց դա իմ թրիչքի չի, դա նաստայի թրիչքն է, և նա այդպես էլ չկպցրել դա իրա համազգեստի, և դա Արմսթրոնգն է։ Նույնիսկ պատմեց մի այսպիսի միջադեպ հաջորդող ընկերների ժամանակ հետարքիշ, որ մի անգամ Արմսթրոնգը մտնում է խանութ, ինչ-որ բան գնելու, և իրեն ասում են այդ վաճառողը սկսում է ժպտալով հետը խոսել, ասել գիտեք, և ասում է գիտեք, դուք ենք հանդման եք Նիլ Արմսթրոնգին։ Ինքներ ժպտալով ասեց, այո գիտեմ ինչ շատերն են նրան նմանեցնում, ու այդպես առանց ասելու, որ ինքը իրոք Արմսթրոնգն է, դուրս է գալիս։ Հենց դա պատմեց նաև ելույթի սկզբում, ասեց նա երբեք չէր ասում, թե ես Արմսթրոնգն եմ, առաջին մարդն եմ, որի չեմ դուստի վրա և այլն։ Եվ ինքը ավելի շատ իրադասում էր այս տեսակ ներվեր լինել, ասենք մի փոքր երկրի էր, որտեղ գնահատում էին, հետաքրված էին, ինչ-որ բան կպատմեր, կսովորեցներ և այլն, քան թե հազար ունկնդիրների առաջ, ինչ-որ քաղաքական ակցիայի պես, գար ծափահարեին, չգիտեմ, ընդունելություններ լինեին և այլն, դրանից նա խուսափում է, ավելի մեկուսի է իրեն պահում նման դեպքեր։ Սա շատ բան է ասում մարդու մասին և հետարքիր է, որ համատելով այն Գագարինի օրինակին, այդպես է ստացվում, որ պատահական չեն դրվում այդ առաջինները, ոնց որ թե իսկապես թեկուս պատահականության, թե ինչպես, ի վերջո ընտրությունը գալիս կան դիարկում այդ տեսակ մարդու վրա։ И он сказал, я не видел. А Дзюк после своего, он сейчас проповедник. И Миджалёц знает, да, именно Арачан Асец, если засем, Ира, если ты не сксет, на вище цвети, сксет дранить. Асец, если у вас не будет, то мы марш-марху, ек Хайастане, Жамане, и Асец, մեզ համար դա հոգերազատ միջավար է, որտեն մենք ենք, Քրիստոնյայի դուք են երկիտն եք, որ առաջինը պետականորեն ընդունել է Քրիստոնյություն, և նույնիսկ նախորդ օր ընթրիքի ժամանակ իր կենացը ասելուց, նա նորից այդ բանը շեշտեց, այդ զուտ է տես զարգացանարվում, այլ իմ ասներ են ունի նարակրինություն։ Իսկ Վիկտոր համարցում են այդ ծանում է դել է։ Չէ, չէ, Վիկտոր համարցան է ծանում չի է դել։ Եվ ահա այն տեղը, որտեղ իրենք իջան վայրեջք կատարեցին լուսնի վրա, սա առաջին վայրեջք է լուսնի մայրցամաքային դիրույթում։ Սովորաբար այն մուգ դիրույթներում, ծովային դիրույթներում են, որոնք ավելի մինչև է դապոլով 16-ի սկսած, 11-ը 12-ը, 13-ը ծախովեց, 14-ը և 15-ը, այդ բոլորդ է 4 տրիշները իրենց առաջ։ Եղել էին ծովային լանշավտի վրա, ռելևի վրա, որտեղ ավելի սացած դիր է և ավելի հարդ մակերևույթ։ Իսկ մայրցամաքը առանձին հետաքրություններ ներկայացնում, որտեղ փորձում էին ինչ-որ պարզապանումներ մտցնել լուսնի առաջացման հարցով, և դրա համար այս բրիչքը նախատեսված էր վարձամակային ճերիթյուն վարեջ կարտարելու համար, որ նրա ինչ-որ բարդություն էր առաջարկում նրա։ Ահա աչար դուկը լուսնի վրա, ֆոնի վրա ձախողում վերևում ուստեցում եք լուսնագնացը, այլ էլեկտրոմոբիլ է ծախորեն, դա Ռոբերը, որը ղեկավարներ Ջոն Յանգը։ Հանորից դուկը Ռոբերի մոտ, իստեղ ինքը պատմեց նաև սրա մասին, թե ինչպես Ջոն Յանգը ընդհանրապես ասած մի քիչ չարաճճի զույգ են եղել, և իրենց բաժին չարաճճությունները արել են լուսնի վրա, այն ինչ-որ ուսացած ծրագրով նախատեսված չի եղել։ Եվ այդ Ջոն Յանգը որոշեց, որ պիտի փորձի ամենաառավելագույն հնարավոր
հնարավորություն է զարգացնել յուսնի մակերևույթի վրա, եւ ինչքան կարող էր արագ քշել, եւ զարգացած այնքան ինչքան սանդվակը ընդհանրապես դույլ է տալիս, ասիկա 17 կիլոմետր ժամ արագություն, նույնիսկ տեսնում ենք այդ բարից ավազը քոշին շփրտվում է նավիններից դեպի վեր, բայց տարբերությունը նա է երկրի համար, որտեղ մտնոլորտ չկա, այդ ամբողջը պարզապես ավազի տես միանգամից թափվում է, դա չի երկար մնում օդում, ոնց որ մենք սովոր ենք տեսնել երկրի վրա։ Գերդի Նիկոլյան, այո, իսկ իրանք էին, որ լուսնի վրա դրոններին փածել։ Չէ, այդ բանը մտնում է, ես ու չեմ լսել դետոքեր եմ եղել, բայց իրանք չէին հաստատ գործողալը։ Ինչերը ասեմ, որ հաջորդ չարաչությունը, որ արեց այդ ձուկը մի երկու չարաչություն արեց նորից, ուրեմն ֆիլմում դա կա է պահը, երբ որ նրան չնայած ես լրիվ չեմ նաև ֆիլմը, բայց այն ֆիլմը են կարդ մաս կարճկատորը, որ ինքը ցույց տվեց, այնտեղ կա իրենք ռոգերի հետևում երկուսով ոնց որ երեխաների նման բռնվել են հենակներից, իրենց նստարանների, ու այսպես ցատկոտում են, ով ինչքան կարա եւ այլն, վերջապես ջուրը այդ բաց թողեց ու այնքան բարձր ցատկեց, որ տեղյունեցավ այն ինչ որ պիտի լիներ, դեռ նախորդ օրը սրճանում, որ մենք նստած էինք Վաննել Հայկի հարությունյան եկավ, հարց գնաց, ինձ հարցեցին, ասեցին, իրականում դրանպես ունեմ հետաքրքիրա ցանկում են, թե չէ, ասում եմ, շատ մեծ կայքագործություն ունեն, բոլորն էլ ուզեցել են դա անել, բայց դա նաև վտանգավոր է։ Ինչու՞, որովհետև իր մեջքին կախված է որոշակի ծանրություն, դա կենսապահովման հավաքարտն է, եւ ծանրության կենտրոնը շեղված է դեպի հետ։ Իսկ դու մարմինը կարծես այնպես, երբ որ դու հեռվում ես, այդ ուժը անցնում է քո մարմնի միջով, այսինքն այս դեպքում ծանրության կենտրոնի միջով, մեջով չի անցնում, այլ կողքով եւ որոշակի պտույտ է տալիս դեպի հետ։ Այսինքն դու երբ որ քննում ես, սկսես թեքել դեպի հետ, եւ եթե ընդգնես, դու կարող ես սուր քարի ընդնել, վնասել քո, ասենք, սկաֆանդրի շերտը, օդը դուրս գալ ու միանգամից կմահանաս, կամ ինչ որ մի տեղ քո դրես, չգիտեմ, միկրոսկոպ, դա միապի արկածած ուժություն է, բայց դուքը դա արեց եւ երևում է, թե ինչպես ինքը մեջքի վրա թեքվեց ընկավ, բայց ասում եմ, ես ընթացքում կարողացա մարմինը թեքելով այնպես անեմ, որ կողքի վրա ամենը մեծ վնասներ չլինեն եւ բարգացնող համտակ առանց ինչ-որ էքսցեսների ավարտվեց այդ դերբակը։ Եվ վերջապես վերջի չարությունը, որ ինքը արել էր, ուրեմն դա այս ցելոֆանի մեջ նախապես նախատեսել է դիքը, դրանց ուներ իր ընտանիքի լուսանկարը, իր ընտանիքի հետ նկարված, այդպես ինքը թողնում է լուսնի մակերևույթի վրա իր նկարում, եւ ես նույնիսկ էկոլոգները հարցրել եմ, բայց կարելի է թույլատրված է եւ այլն, ասեց նա պատասխանել, որ դեռ ոչ մի ցուցանակ չկա, որ ինքը չի տալիս։ Ես բանը արեցի, թողեցի այդ լուսանկարը, այսինքն ինչ որտեղ ախտոտել է, կարելի ասել լուսին ախտոտել։ Արցախի էկոլոգներն էին հարցրել, թե Արցախի էկոլոգներն էին հարցրել։ Չէ, իհարկե իրավունքներ չունենք, նույնիսկ մեր նախարարին, այդ Արցախի նախարարին ինքնության շատ են հետաքրում նրա արտոնությունները, ինչ են տվել իրենց դրիշկից հետո, նրա ոշակի չափը, այդտեսակ բաներ են հետաքրում եւ ինքը կատակով պատմեց մի ուրիշ բան, որ ինքը ուրիշ անգամ ասել է, ասում է առաջարկեցին, որ մեզ վճարեն ըստ մղոմների, ինչքան մղոմ իրանք երկրից հեռացել է դու, հետ է մեկ է, ըստ դրա ամեն մղոմ է այսքան գումար, բայց նասան ասել է չէ ոչ մի դեպքում, տրանսպորտը մենք ենք տրամադրում։ Ինձ որ այդ առումով շատ իհարկե նաև հումորով անձնավորությունը ինքը շատ հետաքրքիր պատմում է։ Շատ շփվում, այո։ Շատ։ Արդեն զարմացան, թե ինչպես մեր միջավայրում միայն երկուսն են
միանգամից այսպես ինտեգրվեցին, շփվեցին, իրենց համար դա խնդիրներ չկային, բայց հանկարծ արդյոք խոսում էին ցի մարդու հետ, որը հետ կարելի է խոսել կամ չէ, չկույլատրում են իրենց խոսել, շփվել թե չէ, նման բան չկա, իրենց միանգամից մտերմանում խոսում էին։ Շեփ, այս նկարի հետ կապված ինչ բաներ ասեց, ասես ջերմաստիճանը շատ բարձր էր։ Հա, եւ այդ նկարը իրականում այս վիճակում լուսնի վրա մնացել է շատ քիչ ժամանակ։ Այսինքն ինքը շատ արագ դա դրել է ներկետին, շատ արագ նկարել է եւ դրանից հետո ասում է այս նկարը այդ բարձր ջերմաստիճան աստիճան տակ կծկվել դարձել է մի հատ ինչ որ պլաստիկ բան բունդ։ Ոթը դնես հանցրած գազոջախի վրա ինքը տականա ու ամբողջ ճկվածներն ու դեռ։ Այսինքն դա 120 աստիճան ասենք Ղարաբաղիներ մարտերին արևելք եւ վերջում երկուսով նաեւ դնորենը պարզապես ոչ թե որպես երկուսով, այլ շնորհակալական խոսքերի եւ կազմակերպիչներին ես ուժեղարման համար եւ հույս արդենց, որ էլի նման բաներ կլինեն, իր հաջորդ օրերը մենք գիտենք, որ նրանք տեղեկատվությունները այցելեցին նաև Յուրաքանչյուրի աշխատարան, համարտումյան ինքնակառավարության ներկա, մի խոսքով արդեն առավելագույն երկար ժամանակամիջոցում ինչ որ հնարավոր է։ Այս երեկույթներն են, ուղղակի ամեն երեկույթից հետո հարց ու պատասխան են լինում, հարցեր են տալիս, բայց ես ինքս այդ երեկույթների ժամանակ հարցեր չտվեցի։ Ես այդ հարցերը չտվեցի ինչի համար, որովհետև պահում էի որոշ հարցեր հենց այդ ինտերվյու ժամանակ հենց այդ խոսելուց, որպեսզի ես կարողանամ անել։ Ասել նաև այն ինչ որ Կարենն էր պատմում, արդեն հաջորդ օրը թե մի շուտ բաներ էի ուզում ասել, այս իրա ելույթին վերջացրեց ինձ համար մի քիչ անսպասելի էր իհարկե, բայց այն ամենայնիվ Լևոնը նոր կողքս որ ասեց այդ լուսնային լեգենդի մասին CD-ի, իհարկե հումորով էլ ամեն ինչ ասեց, բան այն է, որ վերջերս շատ կան ինտերնետում մտնում են մարդիկ, ովքեր գրում են, որ ոչ մի թրիչք չի եղել։ Եթե բոլոր նյութերը, բաները, որոնք որ մենք տեսնում ենք, դրանք մարդապես կերծված են, հա, ինչ որ ստուդիայում են նկարված եւ այլն, եւ ինչ որ առնով դա ոնց որ իրենց էլ էր հասել, այնպես որ ինքը ելույթի ամենավերջում, երբ որ այդ ամբողջ իրասենիքը ասել էր, ասեց, որ անդրադարձավ էս հարցին։ Այսինքն այն մասին, որ հիմա նման բաներ իհարկե ասում են եւ այլն եւ այլն, ինքը ասեց, որ լուսնի վրա հիմա պատտվում է մի արբանյակ, որը որ թույլ է տալիս տեսնել նկարներ բոլոր Ապոլոն այդ միսիաների, այսինքն 16-ից մինչև, հա, չէ, 11-ից մինչև 17-րդը, բոլոր տեղերը, որտեղ նրանք իջել են, նկարներ կան, ասենք սարքավորումների նկարները, բաները, ես չգիտեմ, դա նրանք հատուկ արել են նրա համար, որպեսզի ապացուցեն, որ այդ ամեն ճիշտ է, թե դա պարզապես եղել է ուսուցման երկրորդական ինչ որ այդպիսի նպատակ, փորձում են մարդկանց ապացուցել, որ ժողովուրդ կերպներ դրուկներ թավակեք, դե չի զբաղվել ինչ որ բաներով։ Այդ արբանյակն էլ իրանց է, այդ նկարներն էլ են էլի գերը։ Այդ արբանյակն էլ իրանց է, նկարներն էլ իրանց է, իհարկե։ Չէ, համոզիչ չի։ Ամեն դեպքում երկու մեծ դերություններ են իրարիցում եւ ուղղակի այդ քաղաքական միավորները հավաքելու համար մենք մյուսին պարտապես ցույլ չենք տա այդպիսի խաբերություն, տիպլե։ Եվ արդյունքում ինչ կա, նրանք չէ որ կարող են նույնիսկ այդ հաղորդումները, ռադիո հաղորդումները իրոք տեսնել, լուսնից են գալիս, որ մասից են գալիս եւ այլն, համոզվել, որ իսկապես այնտեղից այդ ամեն ինչ ռադիո հաղորդումները գալիս են, ոչ թե պարզապես հավատային ինչ որ հերթատեսակ են տալիս, այնպես որ եւ բացի դրանից այդ վստահը ունեցել են իրենց այդ ախտուզները ամեն մեկը դուսի իրական բարձություններում եւ լավ տեղյակ են եղել ինչ է կատարվում, իրականը իրական չէ։ Ես չեմ կարծում, որ այդպիսի
Եվ դա ի վերջո միավորներ չէր վերելու ամերիկայի ճակատարակություն է վերելու ամերիկայի, ոչ մի արմոս հրահանգարական չի, որ այսպիսի հավերելու նահանց։ Հետո իհարկե նկարագրեցին այսպես մի 6 մետրը 3 մետրի վրա մի ամբողջ պլակատ էր որի առաջ նկարագրեցին կոնֆերանսի մասնակիցները, այստեղ նաև մենք հայտնվեցինք, հարցազրույցը տեղ ունեցավ վերջապես։ Հիմա գործը հասավ հարցազրույցին, հիմա գործը հասավ հարցազրույցին, ես հարցազրույցը վերջում ցույց կտամ, հա, առանձին ուրեմն դիսկով ձերել ենք, որպեսզի ցույց տամ։ Իհարկե համոզվեցին, որ սա մեզ համար անմոռանալի իրադարձություն էր, և ամբողջ ճանապարհ հետ գալուց մեր մտքում դա է, մենք այդ անջնջելի տպավորություններով ճանապարհի վերադառնում ենք, երբ որ արդեն մտնեց ու արդեն հոգնած էին կահավոր այդ ամբողջից հետո, քան ինֆորմացիան չունելուց հետո, էլի մի պահ, երբ որ անվագողը փչացավ, պետք է թողեր տաքսի, մենք դուրս եկանք, և հայտնի է ի ֆոտոապարատով նկարեց ամեն երկինքը։ Սա իրականություն, եթե դեր դու երազանք ունես, միշտ հայացքդ ուղղված է լինելու այդ կողմը ու միշտ դու երազանք ընդդեմ դեվացելու է։ Դրա համար այդ շարժիչ ուժը, եթե մարդու մեջ կա, նա անպայման կհասնի մեծ հաջողություններին։ Ահա այն ինչ որ ես ուզում էի պրեզենտացիայով ձեզ ցույց տալ, իսկ հիմա մենք ցույց տանք ուրեմն այդ ֆիլմը, այդ ինտերվյուն։ It's very private, and that was really very private. It's private. Very simple place, so this is really his style. You're not going to have today, not this. Yeah. Բայց ոտ էին ավեր, որ միկրոֆոնը չենք դարի ասում, իրաց այդ ավերը չի ասում դրգալ, այստեղ հենց էստեղ, մասնակց է մեզ դիտաժողովի, ինչի որ դեմ ինչ չէ սիրում ասում, ինչ չէ սիրում, որ բոլորի իրեն չարձում են ասում, այդ ինքա ավերին են ասում դրե այսպիսի տեղ ինչ որ բան կա, քան ինչ որ մեզ մեգապոլիսումը Մոսկվա ճանաչելով իրեն նավորությունը, այսպես շատ վերդեն այն հենց այդպեսի մաղտեց, ուրը։ Անջատվելուց հետո դուք նայնում է ձրում դուք նայնում։
հանդիպեց, ինչ բարդություն առաջացավ, ինչ որ շատ ինչի հետ ապրոդի properly working, what was wrong? The command module had two control systems to move the engine so you could steer the spacecraft as the engine fired. Ասում է ռեկավարման այդ կոմանդի մոդուլը, այսինքն այդ Ապոլոնի կետրանավը, նա ուներ երկու համակարգ այդ դիրքորոշման եւ շարժիչը, որպեսզի ըստ դրա դիրքի ճիշտ աշխատածի շարժիչը եւ բանանի ճիշտ ուղղությամբ ուժ գործադրվի, որպեսզի նա կարողանա իր շարժումները կատարել ճիշտ ուղղեցի իրացնել։ Այդ այ ասում, որ the primary system was okay, but the secondary system was broken, and the computer could not tell the position of the engine. So if the engine was moving back and forth, shaking the spacecraft, and the computer was trying to find its position, it couldn't. So now we're down to one system, and that's an abort according to the mission rules. So we didn't make the burn, and we went around to the front side of the moon, and mission control said, let us analyze the situation. It took them two orbits, but they realized, they figured out what was wrong, and they couldn't fix it, but they gave us a way, a backup for that secondary system, which did work, and it was verified in the simulator. So now we have two systems, a backup to the backup, and then a primary system. So we would then go for landing. We ինչն է ասար, ինչ կարող են անել, պարտվել է նորոգել այդ փչացած համակարգը, չեն կարող, բայց կարող են տրամադրել մի ուրիշ ճանապարհ, որպես փոխարինող համակարգ այդ առաջինին աշխատողին, որպեսզի այդ երկուսը միասին ունենան երկու նոր ուղղություն կան վայրեջքի, եւ արդյունքում իրենք այդ ուղղությունը ստացան, այսինքն կյանքի համար վտանգավոր իրավիճակ այդտեղ չստեղծեց, եթե լիներ պոտենցիալ նպատակ, այսինքն մենակ մի համակարգ, իրենց պիտի ասեն, դուք հետ եկեք տպեք Ապոլոնին, ու պետք է անենք մի կերպ այնպես, որ ձեզ վերադարձնեն երկիր լուսնի վրա վայրեջք կատարելու մասին, ոչ չեր նշել։ Three revolutions later. Okay. Your landing was the first landing on the moon on the continental landscape. This was a little bit different from the previous landings. And as I know, the surface was rough, and the shadows were short at that time. Was it really hard for you to control the lunar moon module and to land safely? Այդպես էր դիտում պատկերնալի, որ ստվերները շատ կարճ էին, իսկ դա դուք չի տալիս պատկերման հարցությունները լավ տեսնել, եւ բնականաբար եւ հարցեցի իրոք իսկապես բարդ էր ավելի այդ վայրեջքը իրականացնել, քան նախորդ վայրեջքները, որ իրականացնել էին։ No, it was a similar landing. It was more difficult to find a smooth landing spot. But once we identified a landing spot, it looked level. And by that, we selected a landing spot that was no holes, no rocks, and had a reflectivity that was sort of average. Wasn't too dark, wasn't too light.
And so that meant it was almost level. So once we picked that out, then the landing was very similar to all the other landings. And just the identification and selection of our proper landing sequence is very side, of course. So the actual ending of landing was it was similar to all the other ones. And there was no reason for the situation in flight, but maybe not information in the this was the name which was supposed to be on the flight. Well, we had no life-threatening incidents except when I fell over backwards. That was a potential critical situation. Turned out I survived safely. To me, the most... exciting adventure of the mission was the landing. As a pilot coming in to make that landing in that dynamic environment, a place you've never seen before, was really, really exciting. And then after that, of course, the first steps on the moon were incredibly exciting. The moon was so dramatic and so such an awesome beauty to the moon. Buzz Aldrin called it magnificent desolation. I use the word awesome desolation. It was just overwhelming. Գրաֆիկի փոշիկի, այդ
White line ground is hotel ground. Part of the hotel. Yes, in Kataka was the day with micro Yaka Kairi Harbal Zenit, Takuma, Takanma, I do my good, but Hansu, my specialty, Rampa Jarama. It is a good idea. Part of the hotel. It is a good idea. There should be a senior asset in Chicago. The last question for what you would leave to our students, Armenian Aerospace Club. What feature do you think that would be the most important to them to achieve their goals and get their dreams come true? Well, please. As I said, it's good to teach you something like that. I've got this, like, very important to get a good education, and in the education and to be a mastermind. Now you can be a medical doctor, a physicist, an astronomer, a pilot. So it's opened up now more than what we did. We were all pilots, engineers, actually. Few scientists, but now I say pick to young people, pick a career field that you're happy with. And if the space program stopped tomorrow, you'd still have a job and a career that you were excited about. And so pick something that, that challenges you and you're excited to be in and do daily, even though you never get to be an astronaut. Որպեսի
մեր աշակերտները ռեալ գիտության եւ տեխնիկայի ֆրոնտում միշտ քայլեր կատարել։ Այդպիսի մարդկանց շնորհիվ մեր ժողովրդներին, որոնք ասել են այդ գիտության եւ տեխնիկայի ֆրոնտի ճակատը։ Ես հույս ունեմ, որ այս տարվան ընթացքում ինքը պատրաստի մի զեկուցում եւ ինքն է ոնց որ կարեն, ես ունեցա ոնց որ Տիգրանը մի օր ինքը այստեղ երեսուն ունենա այդ բարձր տեխնոլոգիաների հետ կապված խնդիրների շուրջ։ Այսքան հարցեր կան երեք։ Եզրակնասերի այցի նպատակը չեմ կարող թաքցնել, որտեղ կա նաև քաղաքական նպատակ։ Չնայած դա հրավիրողների կողմից, այսինքն որպեսզի աշխարհ տեսնի, որ իր չէ ստեղ ապահով երկիր է, իշխան երկիր է Ղարաբաղը, եւ ստեղ գալիս են այդպիսի հայտի համանի մարդիկ, եւ Թուրքիր Չիլեն մացաշե չէ, ադրբեջանցները, որ հաջորդոր արդեն աղու քաղաքը դրել են Մանուկում և իրենց ձեր ցուցակների մեջ նցրել են մարդկանց, երբ պատասխանել են, որ դեզերքում սահմաններ մենք չենք տեսել, չկան այնտեղ սահմաններ, այստեղ է չենք տեսնում, եթե իրենց հրավիրել են, նորմալ ընդունել են, ոնց որ ասած, հարգանքի արժանացրել, թույլ տվել, պատահել, պատվել և այլն, դրանք նրա մեջ ոչ մի վատ բան չեն տեսնում և իրենց ուզած նարել են, չկան ուզում են իր ցուցակներ ունեն կազմել։ Այդ տեսակետից, բայց նրանց նպատակը նաև եղել է շփումը, որովհետև երբ որ անցյալ տարի Ստարմուս փառատոնը գարեջ Ուկրաինայի կազմակերպել դեպքում շփումներ ունեցավ իրենց հետ, այն ժամանակից ասել էր, խնդրեմ համեցեք ինչ Հայաստանը, այդ ինքը չարությունը ուզում է այդ ցիկլոնյան կորանը տեսնել, գալ տեսնել էր ուշակույթ է ինչ որ մենք ունեցել են, շփել էր մարդկանց հետ, նրանց ուշակույթի է։ Եվ իր համար դա հրապուրիչ մի հնարություն է եղել, հաճույքով եկան, մասնակցեցին ու գնացին։ Ուրիշ հարցեր։ Հաբլը ինչ սիստեմի է, Հաբլը, այսպես ասեմ, ռիչի գրետին համակարգն է, այսինքն գլխավոր հայլին հիպերբոլական գլխավորություն, երկրորդային հայլին հիպերբոլական կուրուցիկություն ունի, և դա տալիս է լայն դաշտ ֆոկուսացված, հնարավորություն է տալիս հետարքի օբյեկտներ միանգամով մի դաշտում դրսել, ընտրել են որպես օպտիմալ տեսանելի գրություն այդպիսի դիտարկ կիրառելու համար այդ օպտիկական համակարգը։ Գիտեք ինչ, երբ որ չափում են, ասենք, սարքը այս կետից անցավ են կետը, ստեղ այսքան խորության պետի մշակի, ինձ ավելի խորը, ինձ ավելի խորը չէ, այդ հաշվանքի սկիզբը որտեղից են չափում, այդ դա է սկալ է, թյուրի մացություն է եղել, երբ իրա որ փորձել են, ներել են բազայից են չափումները կատարել, Որձել են, հա, որձել են, որձել են, ուղակի, քանի որ ամբող չապագրող բաները են, բազայի իմամրը աշկատել, չեն հասկացել, որ սրակ կացնել, եթե հասկանային, չեն ուղակի հետո ունենք տեզերկում նորոգով, բայց կարգացով դա հանդարանոր է ավում է, ուրիշ դեպքում կարողալ է մեծ գումարը ջունեն։ Այսինքն դա նշանակում է, որ ստուգման մեթոդները բազմազան չեն եղել, որ իրանք կարողանային դա բացահայտել, այս ընդհանրապես դրսում այո, այսինքն ոնց որ ասած բանա, ինչու ես չեմ կարող մաթեմատիկորեն արտահայտել սկալ ինչու լավ է, բայց մաքրելը ստա սկալ է, բայց քանի որ դու գիտես սկալ է, ինչ տեսակ սկալ է, հա բանաձևի մեջ ինչ տակ կողի դասած սկալ, դու կարող ապես դա էլեկտրոնային չէ, օպտիկական հակաբան է ստեղծել, որը կարողացել է զաուղել, դրել է, դա, մինչև ֆոկուսը դրել են և այդ ուղումը կատարել։ Հա, ինչ չեն ուզում ասել, որ կարողացած մի բանել են, կարել, կարել են ինչ ասեցիր, որ պետի պատրիք, հանչի մասին, բանի մասին էի ուզում ասել, մեր լուսնային
Այքի հայտի հետ որ խոսում ենք, հայտը նաև ներկայացրեց ռուսական աստվածիտական ռազմական ակումբը ստեղծեցին երկրորդ տարին մեր գույության։ Մենք արեցինք այսպիսի նախագիծ ռուսական աստվածիտական ռազմական ռուսական աստվածիտական այդ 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 նախագծի գծագիրը գծում ենք որպես դստացա 100%։ Եվ այդ նախագծը որ արեցինք եւ կարող ենք առաջին դեր գրավեցինք մենք համագործակցական ֆրիտում բլոգներ բանը պատում են ես ամեն ինչը դուքի որ դերի ֆեդերացիան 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 ֆեդերացիայի նախագահը ժամանակ ասեց 89 թվականներ չի զարգացել ասեց որ սա ամենարեալ իրագործելի նախագիծներ ավելորդ ֆանտաստիկ բաների եւ իրոք մենք հաշվարկել ենք մենք համակարգչում որ ապացուցենք որ դա նախնական նախագիծ է, հա որ ապացուցենք որ այսօրվա դրությամբ այսօրվա տեխնիկայով դա հնարավոր է արել։ Փաստորեն դա Հաբլի օպտիկական Հաբլի նմանակն է, նույն օպտիկական համակարգով, բայց նախատեսված չի այս այնպես որ վերենք մեղադրենք դրսի վրա հարմարտել եւ միտումներ կատարենք, որտեղ դրսի վրա երկու շաբաթ ցերեկը, երկու շաբաթ գիշեր եւ կարելի է այդքան երկար ժամապահով նկարել ու շատ նույն օբյեկտներ բացահայտել, այսինքն մեծացնել տեսանելի տեսերքի չափեր, շատ մեծ էֆեկտ պիտի տա, հատկապես որ գիշերը երբ որ նկարում ես լուսնի վրա, կարելի ասել են կրիոգեն սառնամանիքներ, ցածր ջերմաստիճանները, որի դեպքում ընդունիչներում աղմուկը քիչ է եւ զգայունությունը ընդունիչի բավական լավ է ստացվում, եւ միանգամից Նիկոլեն պարտեց ինչ-որ չափով հայկը դրա մասին, Մարտիրոսյան սեղանի շուրջը ստաց, Նիկոլեն ասեց բանա, բայց դա չի ստացվի, որտեղ երկու շաբաթ էլ ինքը արելի տակ քնի մնաց։ Դա էլսի ջերմանի ստրես է, որ ուղղակի սարքը չէր դիմանա դրա։ Ես դեռ հասկացա, որ մենք անելիք ունենք։ Այսինքն, եթե ես հիմա ասեմ, թե ոնց ենք մենք դա լուծել, արդեն մեր հիմնական իրավունքի ձգտումն է։ Դրա համար այդ ձեր չհանեցին կոնտրազացը, բայց մենք ինքը չգիտեմ ենք ոնց ենք այդ հարցը լուծել, աստվածիտակի վերևը կա բացվող արեգակնային մարդոզներ եւ կափարիչներ, որ դիտի փարբեր դրա վրա էլ արեգակնային մարդոզ, այսինքն մի մեծ հովանուցի տակ է հայտնում դիտակը արեգի ցերեկ ժամանակ եւ անընդհատ հետեւում է արեգի ցերեկ ժամանակ, որտեղ է արեգ ճարագայտներ օպերացիաներ ու արտադրական ապուլատները դիտկավորում են դուտակիչները եւ նաեւ վերցում դիտակի վրա, որպեսզի ինքը դիմանա նաեւ այդ պայմաններին։ Այս տեսակետից քդիրը Լեոնի Լուտվաց է, ուղղակի ՀՍՀՄ-ի ֆեդերացիայի ներկայացուցիչ ասեց, բայց շատ ուներ ժամանակ հետևելուց, գիշերը հետևելուց, այդ արգատներ մարդկանցներից այները ճկուն են, այդպես ոչ չի, նրանց ճկունները, վիբրացիաները կարող են խանգարել դիտմանը, եւ որ ես իրան բացատրեցի, թե ինչքան մասն է ոչ ոչ ուղղակի կապված օգուն, ընդհանրեն մեկ-մեկի չափ չորբան, ասեց չէ, երկու իհարկե խնդիր չեք ունենալ, այսինքն նա էլ ընդունեց, որ դա լավ մտածված նախագիծ, 10 հարյուր դրամի մտորոր չկա, հանգարով մտնորոր չկա, մտորոր երկրի վրա, մտորոր տիեզերական աստվածի տակ, բայց նաև երկար ժամանակ դու կարողանում ես հետևել աղբյուրին 14 օր։ Եվ նկարահանել լույսը կտակեն, ու այդ ամբողջը տեզրական սարքամանիքում, որտեղ աղբյուրներ ընդմիջներով գրեթե չկա։ Եվ շատ լավ ենակին, ես դեմ ուղակի ասեցի ճակարել է դետել դետելով, որտեղ ընդհանապես արև չի ինգնում ծայրը դեպուրվել, որ չխանգարի, ψիխվարնաններում, որ արև չի ինգնում, բայց փոխարենը կարելի լավ այսպես դիտումներ կատարել։ Ես ոստո համաձայնեցին, որ իսկապես այսինքն գրունտը տաքանում է, բայց եթե դուք իմանաք, թե այնտեղ լուսնի վրա այս ասենք քար է, մի կողմից արևն է եկել, մի կողմից վեր է, չէ՞։ Այդտեղ հսկայական ջերմաստիճանի տարբերությունը կա։ Այս 14 սրունի չէ, չէ, մտնորոգում չկա, որ հավորեն ջերմաստիճանը։ Նույնիսկ ամենատաքացած վիճակում եթե վերում ցածր ջերմաստիճանը չի հավորվում, ասեմ, այդ չի հավորվում։
էներգիա հասնում մենակ շրջապատի տեղանքից, որտեղ արևի ճառագայթն ելա, ու ասենք որոշ չափով տեսանելի տիրույթում շատ քիչ, բան տիրույթում, ինֆրակարմիր տիրույթում, հելի գալիս է ստերոտ մասում մի քիչ անում են, բայց դրա պատճառով դա շատ խորը սառնամանի չի լինում տիեզերական, այլ ավելի մեղ, բայց տարբերությունը զուսավորոշ տերոտով միևնին է հսկայական է, դա ինչի չէ, բայց եթե ինք ամբողջապես վերի մեջ է, ինչի մասնակցությունը։ Իշքան կարելի առաջացնել այդ մաշկանի տարբերությունը, ասեմ, իրան իր այդ ինքը գտնվում այնպես ջերմ աշխարհային պայմանները, ինչ որ այդ ինքը քարի ստերոտ մասնակցությունը, ստերոտ մասը ցելեկվալ գիշերվա տարբերությունը, ստերոտ մասը ամեն դեպքում մինուսը։ Չէ, ես նույնիսկ մի անգամ զարցրել եմ մի հատ բանի աստղագետի, ասել եմ, հարցրել եմ, բայց ինչով չմտածեցիք, որ հավը տեղադրվի լուսնի վրա, ասել ճիշտ ասած ամենասկզբում հենց էլ ձևով էլ ուզում էին, բայց հետո ստացվեց շատ մեծ ծած այն ժամանակ, համբության պատճառով որոշեցի ժողովրդային լինի, այսինքն չեն ասել, որ դա տեխնիկապես հնարավոր չի, շփելը ավելի հեշտ է, բայց նաև դեղ կարգորա, որ ուսնի բազան ամուր գողի վերա կանգնացա, նաև պրոբլեմները չունի ինչ որ հավլը հեկավարման բավի ժամանակ է ծնձումները միպրանցանները։ Այս կարգորա, դեղ ահավորը հավլի հայելի տոն ադապտի չէ, նա 2.4 մետր հիրանակի ծունի, ասեք, ինչ, հավլը, բա, ձուք հետ, 77 տարեկան, ինք ասեն, ես ամենա երիտասարդն եմ բոլոր լուսին իչատների մեջ։ Երբ կատրեք, ազայնար 77 տարեկան, ինքը կարծել 35 տարեկան, դրել է 72 տարեկան, չէ, ինքը իհարկե հիմնարարային համակարգ ունի, որ պետք է բացի հավուր բայրիշկի համար, պարզապես ինքը դիտակեր սկզբում ոչ որ այն երկրորդային մասը միջացած է ներքև, ինքը սեղված վիճակում է, հա, և բան է նա, ոտքե մեղմիչ հինարանների վրա ինքը վայրիշկա կատարվ, հետո ինքը բացում բանություն երկարության, արգատնային մարդուսներն է բացում, չէ, դրա համար համապատասխան ոտրամակից է, անում են այդ մերմիչ հենարների թապքերը, ես ես ուստեսում եք լուստային մոտուրները, որ ապոմ ընձրագյուր բայրիշկ էին կատարով, նրանք ունեն 90 սանցիմետր տրամակից, որպես ես ուվասածը չի դու հետ ես ասը թարաշի նարոշրի կոմից թարոշով է միրով չպատանքը, ստոք է դնի նատոպիտացը, նավական հերույա, ժամանակը դեղում ամոտարապես մի 4-ից ավել ժամ, 4-ութ ես ժամ,
Ինձ հասնել է։ Ես մտածել եմ այդ ուղղությամբ։ Բայց պետք է լավ տրանսպորտ ունենա։ Մի օր մնանք եք։ Գոնե Где там магазин? Это транспорт опять. Это че, не в этом смысле. В нашем распоряжении должен быть автобус. Это деньги. Это деньги. А теперь я поеду в этот Министерство образования, скажу, что вы на свое удовольствие решили вот пойти там на несколько. Почему я так сказал, что они поймут, что это мы на свою работу? Еле-еле финансируют наши эти ежегодные поездки с дюраками. Один день. Все. Больше не финансируют. Вы согласны, что для кооперативных как-то? Да? Ну, согласны. Согласны, конечно. Ради Бога, пожалуйста, помогите продвигать. Я наш наган, что не рефект. Квантик Фунгер, парафунгер, камень плюс мирякий, сауракан, квантик, наслан, скесик.